Ihr weiß best weg. Ezek mei kazmem. Khntrem Sevaka, Harut'e, Davit'e, Anushik'e yev yes. Meng voroshetsink shat spontan ughaki tervare dav. Yes elum nindiyom. Meng voroshetsink shat spontan aisent tesek k gzgzvat mazyov yev arants makeup. Քշել Վենետիկ գրացից։ Մենք պետք է գնանք 4-4.5 ժամ ճանապարհ եւ այնտեղ անցկացնենք 1 օր եւ ես որոշեցի ինչ 1 օր Վենետիկում առանց ձեզ հետ եւ ձեզ համար նկարում եմ այս գժատ վլոգը։ Մեզ բարի ճանապարհ։ Շեվա ժամը 3-ն է, մենք հասանք Վենետիկ։ Ուրեմն տեսեք, հենց մտնում եք Վենետիկ այս ճանապարհով, երբ որ մեքենայով եք գալիս, ես անցած անգամ գնացքով եկել, չգիտեի, այս հենց մի հատ 10 հարկանի շենք է, 10 հարկ պարկինգ է։ Այստեղ կանգնացնում եք ձեր մեքենաները ու արդեն գնում եք Վենետիկ։ Աստվածին տեսնում եմ, չեմ ամոթում, որ էլ իստեղ եմ։ Հասանք Վենետիա, քանի որ շատ ցուրտ էր։ Ես ես ադյալով հա գլուխս ծածկեցի մրսումը եւ հիմա իջնենք ու զգանք այդ վարկյանները, որ Վենետիայ մտնում ես եւ մի այդ տեսակ կտրտվում ա ուղեղդ, վատանում ես։ Չեք պատկերացնում ես բա ինչ եմ ուտում, սիրելի կոֆի տորտ։ Ամբողջ էմոցիոնալ համակարգը ասենց հրավառություն է ապրում, որտեղ ես հենց չեմ հավատում, որ ես ստեղ եմ։ Սա Վենետիայի բանն է, երկաթգծի կայարանը, Վենետիա Սանտա Լուչիա։ Եվ առաջին անգամ ես ասենց անգիր հիշում եմ, մենք դուրս եկանք ստեղից ու մեր արդեն բացեց այս տեսարանը, ուղղակի հիմա մութ է, լավ չի երևում։ Ու ես հիշում եմ իմ շատա դեմքը, այստեղ ես ու Հարութը կանգնել ենք ու չենք կարողանում շարժենք այդ շոկայի վիճակից, սիրելի հետևորդներ, ու հիմա ես ջոնի, ու հիմա ես ինձ նույն էմոցիաներն եմ ապրում, լուրջ ինձ նայում եմ ես շենքերին, չեմ հավատում, որ սա իրական է։ Ես քաղաքում լուրջ եմ ասում, մի հատ ուրիշ մտնոլորտ կա, մի հատ ցենց սպանիչ մտնոլորտ կա, որ ուղղակի անջատում է քեզ կյանքի ամեն ինչից։ Չեմ հավատում, մեր նույն հյուրանոցն է Բուքարի, չեր ասել։ Չեմ հավատում, ստեղ ենք մնացել մենք այն անգամ։ Hello, we are your guests. Yeah. Thank you. Գյուրջը ասում հեսա կլացա, մենք ստեղ ենք հենց մնացել անցած անգամ ու դե։ Համ գյուրջը ասում ինքան հուզիչ պահա հիմա, հիմա նույն սենյակն է։ Հայ, հայ, սուպեր սենյակն է։ Չէ։ Հորդ։ Ես ոնց ես արել։ Ես դու ես կազում ես ոնց ես արել։ Ովքեր չգիտեն, ուզում եմ ասեմ, որ ինչի եմ ես ենց սուպեր շոկի մեջ, որովհետև սրանից ուղիղ 2 տարի առաջ մենք հենց ես նույն հյուրանոցի, հենց ես նույն համարում 5 օր ապրել ենք ու այդ օրերի ընթացքում Հարութին ձամուսնության առաջարկություն արել ու ստեղ հիմա կլինեմ այդ կադրերը, ու ես ընդհանրապես չգիտեի, որ մենք թե մենք որտեղ ենք մնալու, ու բավական չգիտեի, որ մենք գալու ենք Վենետիկ ու Հարութը այդ ամեն ինչը կազմակերպել է, ու ես ինձ եկան կանգնեցին քես հյուրանցի դիմաց։ Դեռ բոլորի ամուսինները այսքան կրեատիվ ու այսքան սիրող ու այսքան անակնկալներ անողներ։
ինչ արթնացանք եւ արդեն լույսով երևում է հրաշք քաղաքը։ Երբոք փողոցներով։ Եվ ինչ էի ուզում ասել, ուրեմն մենք անցած անգամ էլ դե մնացել ենք նույն հյուրանոցում։ Այ այս հյուրանոցում։ Եվ ինքը գտնվում է Ձկան շուկայի կողքը, եւ երևի լսած կլինեք, շատերն են ասում, որ այստեղ շատ ուժեղ հոտ կա Ձկան եւ խոնավության։ Եվ մարդիկ նույնիսկ ասում են, որ չեն ուզում գան Վենեցիա այդ հոտի համար։ Ինչ եմ ուզում ասել, ես նույնիսկ այդ հոտն եմ սիրում, հիմա ասենց այդ Ձկան հոտը ասենց զգում եմ, ու մոտս այնքան սիրուն հիշողություններ են արթնանում, ինձ զգում եմ իսկականից Վենեցիայում, ու այլի Վենեցիայում եմ, ինչ եմ զգում։ Գալիս ես մեկ էլ հոպ ճանապարհը փագա։ Բանի maps, բոլոր maps-երը աշխարհի քեզ սենց բերում են, ասում են ստեղով գնա զախթեքվի, գնում ես փագա, ջուրա, նավա։ Խոսքով այս քաղաքը լրիվ կտրված է բոլոր իրականություններից, անհնար է Վենետիկում չկորել, նույնիսկ եթե դուք բոլոր maps-երը քաշել եք աշխարհի։ Հենց որ գնում ենք ուղակի այն ճանապարհներով, որը որ մեզ հասանելի է։ Ճիշտ ես, ես մինչև Վենետիկ գալը մտածում էի, որ այս տեսարանները իրենք ինչ-որ հատուկ են, տեղեր են պետքա գնալ գտնել, բայց իրականում ամբողջ Վենետիկն է այս ենց, եթե ես ենց հեռախոսիս, եթե ես վիդյոն չանջատելով շարունակեմ քայլեմ երկար, դուք կտեսնեք, որ ամեն քայլափոխին ասա, ոչ մի ինչ-որ հատուկ տեղ պետք չի գնալ, որ ասենց սիրուն տեսարաններ գտնել, հատը Վենետիկը ամբողջությամբ է հեքիաթային։ Ջազն պիցան միամի տեսակարծը մենք հենց այստեղ Հարութի հետ գնացել էինք, շատ պատահական ու շատ ինձ փախած տեղ էր, ես նույնիսկ ընդեղից վիդյոներ էի նկարել, բայց այդ ինձ բոլոր վիդյոները Վենետիկի, որոնք հեռախոսով էի նկարել, կորցրել եմ, հիմա ուզում գնամ այդ Ջազն պիցան գտնեմ, որտեղ ինքը շատ փախած տեղ էր, պեցի թունայով սենց շատ հասարակ սենդվիչ ու օրանջի ու նարնջի բնական հյութ, որ արագ ուտեմ ու ժամանակ ծախսեմ շատ ուտելու վրա եւ քայլեմ քաղաքումը։ Ռեալտոյի կամուրջը ամենահայտնի կամուրջն է Վենետիկի եւ բոլոր տուրիստները գալիս են այստեղ, այ հենց այ այստեղից։ Մենք սիրուն ֆոտոներ ենք արել ես ու Հարութում մեր նշանակության օրը եւ ես դրանք անպայման կտեղադրեմ իմ Instagram-ում, այսքան ժամանակ մոռացել էի, որ այդ ֆոտոները չեմ հրապարակել, բայց շատ գժոտ ֆոտոներ ունենք։ Դեմ հետաքրքիր բան, սիրելի բլոգադիտորներ, տեսեք, սա Ռեալտոյի կամուրջի տակ առաջին ռեստորանն է, հենց այս Grand Canal-ի տեսարանով, սա ամենաթանկ տեղերից է եւ ամենաթանկ ռեստորաններից է համարվում։ Եվ տեսեք, այստեղ բոլորը մեծ տարիքով մարդիկ են նստած այս թանկ ռեստորաններում հիմնականում։ Ինչի՞ է դա այդպես, որովհետեւ այստեղ մարդիկ շատ բարձր կենսաթոշակ են ստանում եւ իրենք իրենց ամբողջ կյանքի ընթացքում աշխատում են եւ հետո վայլում են եւ բուլյատ են անում Հարութի ասած,
դրա համար հիմնականում եթե նայեք ավելի շատ տատիկներն են կայֆերի մեջ։ Nervis vrea. La fel, Veneția galu ora pe care te-a cotis. Oh my god, e șenca, simt siruna. Ուրեմն ես Երևի նախանձից ահավոր անտիպատիա ունեմ այս գոնդոլաների մեջ նստած մարդկանցից, ուզում եմ միասին review անենք իրանց և իմ նախանձը մի քիչ փարատենք։ Չէ, բայց իրենք կայֆ դեմքեր են։ Ինչո՞ւ չիացա, Ադերջանի։ Ինչ-որ բան ինձ հուշում է, որ այս մարդը մասկա է սարքում։ Հելո։ Բոնջորնո։ You are making mask? Can I have a look? And video, no video. Okay, no problem. Սա մի քանի տեղ կարտոֆը ճարելը դուր չի գա։ Մի քանի խանութներում եւ սրճարաններում ինձ ասեցին, որ քեշով վճարեք բան։ Հիմա մտա ջուր առնելու։ Ես էլ քեշփող մոտս չունեմ, ասացի քարտով վճարեմ։ Ասաց մինիմում 10 եվրո։ Ասում, բայց ինչի։ Ասաց, այդտեղ կոմիսիաները Իտալիայում շատ բարձր են եւ փաստորեն դրա համար մարդիկ խուսափում են քարտով գնումներից, այնպես որ երբ գալիս եք, ձեզ հետ անպայման ունեցեք քեշփող։ Իսկ ես պետք է գտնեմ Ռեալտոյի կամուրջը։ Հարցը եկավ, դա նշանակում է, որ սկսվում են գժոտ ֆոտոսեսիաները։ Ուզում եմ Մանեսկինի տակ ռիլս նկարենք, քանի որ Մանեսկինի հայրենիքում ենք Իտալիայում, հա։ Իտալական կուխնայի բանը ո՞րն է։ Հաջողության գրավականը։ Ոնց ես եմ էլի հասկացել։ Օրինակ իրենք այդքան շատ բաղադրիչներ իրա չեն խառնում, բայց իրենց համար իրանք ոնց որ շերտը դնում են ամեն բաղադրիչի որակի վրա։ Օրինակ այս շերտը որ նայում ենք այս պիցուլիկին, առանձնապես որ նայում ես ինչ հացա, պանիրա ու պոմիդոր, չէ՞։ Բայց պոմիդորը ինչ որ շատ հետաքրքիր համ ունի։ Պանիրը շատ լավն է, իրենք էլ ամեն product-ը պետք է լավը լինի։ Ինչ ֆոկացիա։ Ֆոկացիա ենք ուտում հիմա։ Ճիշտ է, լակտոզ ինտոլերանտ եմ, ինձ պանիր բացի չի կարելի, բայց ուտում եմ։ Հայտը կոշիկներն է ակնում։ Սապրես, սապրես դու, սարադուս պիկսով վերջեց, հետը ում եմ ամուսնուս։ Սաղջկը ինչ է նայում ու արոտին։ Լսրան։ Ուշում ես։ Եստեսեք արոտին չավատարմա միատ չնայց է տաղջկը։ Վայրը Ռեալտոյի կամուրջից առաջ Սան Մարկոյի հրապարակ, սիրելի բլոգադիտորդներ, ամեն ինչ տեղի ա ունենում եւ տեղի ա ունեցել այս հրապարակում կապված Վենետիկի հետ։ Ես տաճարի ճարտարապետությունը սարսափելի փախած ճարտարապետություն է եւ իրական ինքը իտալական ճարտարապետություն չի համարվում։ Սենց ճարտարապետական լուծումներ ոչ մի ուրիշ տեղ դուք չեք կարող գտնել ամբողջ աշխարհում։ Միշտ սիմվոլիկա է լինում այս դաճաների ամեն զրթիկի մեջ, բայց այս ձիերը ուղղակի մարդիկ գնացել են այդ քրիստոնեական խաչակրած արշավանքներին, ցրել են այս ձիերը, գերե դրել են այստեղ։ Вот это поворот. Գժոտ է սրա հրապարակը։ Իմ
այս գիրքը որ բաց է, ինչ է նշանակում, որ ես պատերազմ չի եղել Վենետիկում եւ երբ որ գիրքը բաց է, լինում առյուծի ձեռքին, դա նշանակում որ խաղաղության մեջ է գտնվում քաղաքը, իսկ երբ որ փակ, ուրեմն պատերազմի մեջ։ Բա տեսեք, ես դες ինչքան հետաքրքիր ինֆորմացիա եմ տալիս, իրոք բլոգադիտորդներ։ Աշտարակի մուտքը բաց, հա, մտածում ենք գուցե կարելի է բարձրանալ վերև։ Մի հատ գնանք փորձենք։ Հիստերիկ ասա։ Բարձրանում ենք աշտարակը մեր ժամկետն անց թեստերով։ Բարձրանալը արժի 10 եվրո, բարձրանալ ենք լիֆտով, այդպես։ Գուցե Ռոնեքսի բեր ստանալը լինի։ Քյուարը պահում ես, լոքերը բացվում է։ Հեսա կլաց եմ, հեսա կլաց եմ, չեմ բավոտում։ Ամեն տարվա կարնավալի հիմքերում հայերն են եւ երբ որ Կիլիկիայի թագավորությունը անկում է ապրել, մեր Կիլիկիայի թագավորության թագուհին եկել է Վենետիկ փրկվելու, այսպես ասած, իր գանձերը բերել է, այդ գանձերից մեկն է այդ առյուծը, ու ոսկե մատանի են գցել այդ իրանց հանդիպման առյուծը, ժամանակ ջուրը որպես բարեկամների հանդիպում, ու դեղից էլ առաջացել է ավանդույթը, որ հիմա ամեն տարի կարնավալին ոսկե մատանի են ջուրը գցում։ Ուրեմն իմա սուպեր էքսկլյուզիվ սիրելի բլոգադիտորդներ, մենք այս ամբողջ մարդկանցից ամենա ոնց որ ուշադիրն ենք լսում եւ իրանց շատ ոգևորված ենք լսում եւ այս մարդը մեզ ասաց ինչ կուզեք նվագեք, օ մայ գոդ, և մենք ասեցինք Արնո Բաբաջանյան եւ իրանք կատարում են հիմա իրացից գալիս է։ Այո, կամ որ գնաք ուրիշտեղ, վերջում եկեք ինձ։